Սեպտեմբերին տպագրվել է Հայրիկ Մուրադյանի հայրենի երգեր ձեռնարկը, որը բաղկացած է նրա 150 երգերից եւ այժմ այն ներկայացնելու ենք մեր տաղավարում, նաեւ խոսելու սպասվող մի հետաքրքիր ձևաչափով համերգի մասին։ Իսկ թե ինչն է հետաքրքիր, կիմանանք հենց այսօր մեր ձեւի հետ։ Այո, եւ մեր հյուրից, մենք շատ սիրով ուզում ենք ներկայացնել մեզ մոտ է այստեղ Նարինե Դելալյան, ջութակահարուհի, Հայրիկ Մուրադյան հասարակական կազմակերպության նախագահ, ընդհանրապես հրաշալի մարդ, երաժիշտ եւ իմ շատ սիրելի կոմպոզիտոր Հարություն Դելալյանի դուստը։ Սա մեծ պատիվ է, այս ամբողջ փունջը այստեղ մեր տաղավարում հյուրընկալել։ Նարինե, բարի լույս։ Ողջույն, բարի լույս։ Շատ ուրախ եմ, որ Պորտուգալիայից եկել եք, Լիսաբոնից, եւ այստեղ մեր տաղավարում եք հիմա։ Խոսենք գլխավոր նպատակից ու միջոցառումից։ Ինչ է տեղի ունենալու։ Ինչ է տեղի ունենում։ Նախ, ինչպես դուք նշեցիք, սեպտեմբերին մենք մի հրաշալի իրադարձություն տեղի ունեցավ։ Այո։ Արդեն երրորդ անգամ վերահրատարակվեց Հայրիկ Մուրադյանի հայրենի երգեր, ես բերել եմ հետս այս հրաշալի գիրքը, որը տարիներ առաջ Հայրիկի ձայնից վերծանել եւ գրառել է մեր հրաշալի մասնագետներից մեկը, ֆոլկլորագետ պրոֆեսոր Ալինա Փահլևանյանը, եւ այս ամբողջ ընթացքում այն հրաշալի ծառայել է բոլոր ուսումնասիրող ցանկացողներին եւ ընդհանրապես բոլոր նրանց, ովքեր հետաքրքրված են մեր ազգագրական երգով։ Եվ այս գիրքը վերահրատարակելու, ինչպես ասեցի, արդեն երրորդ անգամ, հրաշալի մի բան է, չէ՞, արդեն երևույթ։ Մեծ երևույթ է։ Այսինքն մեծ պահանջարկ կա, որ վերա։ Եվ հենց այդ պահանջարկի հուշումով կարծես մենք որոշեցինք, որ արդեն պիտի կրկին անգամ վերահրատարակվի այս գիրքը։ Այդ ընթացքում, այո, շատ ինքը շատ լեցուն է տեղեկատվությամբ, որովհետև Հայրիկը ամեն երգին անդրադառնում է պատմություններով, բացի դրանից, որ կան նոտաները եւ համատեքստի մեջ ամբողջը։ Եվ նաեւ կա բարբարան, որովհետև երգերը դարանք բարբարային, շատ բարեր կան, որոնք որ անհասկանալի է։ Մի խոսքով շատ այսպես ամբողջապես արված է։ Եվ այդ ընթացքում սեպտեմբերին մենք արեցինք հրաշալի շնորհանդես մեր 6 համույթների ներկայությամբ, եւ ինձ անընդհատ միտքը հանգիստ չէր թողում, որ ի վերջո հրաշալի է, որ մենք գիրքը ունենք, բայց այն պետք է ուղղորդվի իրական հասիատերերին, եւ ովքեր են նրանք։ Տիրախ։ Տիրախը, այո, չեմ սիրում այդ բառը, բայց այո։ Եվ որոշեցինք, որ ես մտածեցի, որ պետք է ուրեմն այն նախ եւ առաջ երեխաներին, մեր նոր սերնդին եւ երիտասարդներին հասիագրվի։ Նամակ գրեցի կրթության նախարարությանը, որպեսզի այն մտադրությամբ, որ այն ներառվի մեր դպրոցի երգի եւ պարի ազգային երգի, այո, որի հեղինակը, գիտեք, հրաշալի մասնագետ Գագիկ Գինոսյանն է։ Եվ նամակը այս ընթացքում կրթության նախարարության կողմից դեռ ընթացքի մեջ է, բայց ես պետք է ասեմ, որ իրենց կողմից արդեն մինչև այսօր իրենց վերաբերմունքը այնքան ջերմ է եւ շատ որ ակնկալվում է դրական պատասխան։ Այո, շատ հուսով եմ, որովհետեւ ի վերջո մենք բոլորս գիտակցում ենք այս ամենի կարևորությունը մեր օրերում։ Հենց անունը այստեղ։ Եվ ի վերջո, այո, եւ ի վերջո նոր սերունդները հատկապես պետք է այդ ամենով շատ ավելի զինված լինեն, որովհետեւ ամեն ազգի ինքնությունը նախ եւ առաջ իր այս ազգագրական մշակույթը կրելով է, որ առավել, գիտեք, ազգագրական երաժշտություն, ընդհանրապես ազգագրականը, այն առավել մատչելի է ընկալման համար, առավել տարածված է, բայց գիտեք, շատ քիչ է լինում այն նման պրոֆեսիոնալ մոտեցումը, հա, այսինքն այն բավական նաեւ ծանրակշիռ երևույթ է, եւ հենց Հայրիկ Մուրադյանը արեց այն, ինչ որ արեց, բայց դա պետք է իհարկե շարունակվի։ Ես հիմա տեսնում եմ, որ սա շարունակությունն է, պատասխանատու շարունակություն, եւ ազգագրականը այ բարձունքում, հա, որովհետեւ դասական երաժիշտները, երբ որ զբաղվում են նման հարցերով, ես պատկերացնում եմ, թե ինչ արդյունքի մասին է խոսքը հիմա մենում, եւ հատկապես Բաբաջանյանի ուսումնարանում մեզ մոտ միջոցառում ենք մենք սպասում։ Ուսումնարանում չէ, համերգասրահում, ներողություն, այո։ Այո, եւ անցնելով առաջ ես ասեմ, այո, այո, այո,
Անցնելով առաջ ես ասեմ, որ այնուհետև ես դիմեցի Արթնո Բաբաջանյանի համերգած սրահի տնօրենությանը, ով ղեկավարում է տնօրենը Գագիկ Մանասյանը, և նրան խնդրեցի, որ ինքը դառնա մեր այս նախաձեռնության հովանավորը դահլիճի առումով, և անմիջապես նրա կողմից նույնպես ստացա դրական պատասխան, որ այո, ինքը համաձայն է, որպեսզի տրամադրի մեզ դահլիճը. Եվ ամեն իմաստով պետք է ասեմ, որ գիտեք, որտեղ որ ես մտնում եմ, որտեղ որ դիմում եմ Հայրիկ Մուրադյանի անվան հետ կապված որևէ հարցով, բացառիկ մի վերաբերմունք է, և այնքան այս փաստը ուրախալի է, որ փաստորեն մենք բոլորս իսկապես հասկանում ենք այս ամենի կարևորությունը, ինչ թողել է մեզ Կոմիտասը, այն ժառանգությունը, այն մեծագույն աշխատանքը, որ արել է Կոմիտասը, և հենց ինքն էր նաև ասում, թե ամենակարևորը այդ մանուկ սերնդին պետք է այս ամենը հաղորդել, և անգամ, այո, իհարկե, և անգամ մեթոդներն էր Կոմիտասը մեզ հուշում, որ ինչպես սովորացնել երեխաներին, դա պիտի լինի խաղի միջոցով, վարժությունների, մանկավարժական մեծ մեթոդաբանության մի խաղերի, այո, որպեսզի այդ ամենը բնականորեն լինի երեխայի կողմից կրվող մի մշակույթ։ Ուրեմն այդ օրը մեր այս նախաձեռնության համար նույնպես ուրեմն մենք դիմեցինք Աստղիկներ մանկական երգչախմբին, ով հենց ազգագրական երգերի ուրեմն մեր բացառիկ կրողներից երեխաներ են, մի երգչախումբ է, ով ղեկավարում է, որը ղեկավարում է Լիլիթ Դանելյանը և Ալեքսանդր Հարությունյանը, ով նույնպես Հայրիկի գաղափարախոսության և նրա ժառանգության հետևորդն է, հրաշալի մի մասնագետ, և մենք այսպեսի մի գեղեցիկ փունջով ուրեմն որոշեցինք ինձ համար անչափ հաճելի մարդկանց շրջանակով, ուրեմն պիտի որ այս ուրբաթ օրը ներկայացնենք դպրոցներին, պիտի հիմնական մեր ունկնդիրը պետք է լինի դպրոցներից եկած ուրեմն աշակերտները, ուսուցիչները, և այս երգչախմբի մասնակցությամբ և Ալեքսանդր Հարությունյանի կողմից կբացատրվի երգերը, և մենք այս մեծ լսարանին ուրեմն կսովորեցնենք այս երաժշտության և երգարվեստի մասին ենք խոսում, միասին այս պահին դիտել դիտելու կարծես տեսավորով, որից հետո կշարունակենք Հայրիկ Մուրադյանի հրաշալի կատարում էր այս պայմերի եթերում, այո, նրա մեջ ժառանգությունը հրաշալի է, որ դեռ պահպանող և սերնդե սերունդ փոխանցողներ կան, և այս գիրքն էլ հայրենի երգեր, 150 երգեր Հայրիկ Մուրադյանի հենց այստեղ են ընդգրկված, որը կարծում նաև կա վաճառքում։
Այո, կան այլ գրախանութներում եւ դուք ասացիք, որ շարունակվում է այս իր ժառանգության։ Ես պետք է ասեմ, որ այդ ժառանգության փոխանցողները մի ամբողջ մեծ բանակ են եւ ես օգտվելով առիթից ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել բոլոր համույթներին, որոնց ամեն անգամ, երբ ես դիմում եմ նրանք, բացարձակապես անշահախնդրորեն իմ կողքին կանգնում են եւ մենք միասին ենք կարողանում այս ամենը իրականացնել։ Նաեւ անպայման պետք է նշեմ ռեժիսոր Լևոն Իվանյանի անունը, ով, ինչպես դուք ասացիք, ես այստեղ շատ հաճախ եմ լինում, բայց հիմնականում ուրեմն աշխատում եմ Լիսաբոնում, եւ այդ ընթացքում բնականաբար բազմաթիվ հարցեր են լինում, որ պետք է այստեղ տեղում եւ իմ շատ սիրելի բարեկամ, այս առիթով մենք բարեկամացանք ռեժիսոր Լևոն Իվանյանը, նաև շատ ուրախ եմ իր մասնագիտական պատրաստակամությամբ եւ պատասխանատվությամբ, հետևողականորեն այս ընթացքին հետևելով եւ իմ կողքին կանգնած եւ միշտ օգնելով, եւ այսպես մի, ինչպես ասացի, այսպես մի գեղեցիկ մարդկային փունջով մենք կարողանում ենք միասին մեծ գործեր անել։ Եվ ուրբաթ օրը, այո, վերջապես հրավիրում ենք ուրբաթ օրը Բաբաջանյանի համար փոքր ֆիլհարմոնիա։ Դա հիմնականում, ինչպես ասացի, երիտասարդ սերնդի համար է նախատեսված, կլինեն դպրոցներ, բայց մուտքը անելու ենք ազատ եւ բոլոր ցանկացողները, ովքեր որ կցանկանան ներկա լինել եւ նոյեմբերի 16-ին այս ուրբաթ բոլորս գնում ենք ուղիղ Առնով Բաբաջանյան համերգասրահ։ Ժամը 2-ին։ Ժամը 2-ին։ Շատ մեծ կարևոր նախաձեռնություն է, շնորհակալություն բոլոր արվեստագետներին, վարչական բոլոր այն աշխատակիցներին, ովքեր ներգրավել են այս գործընթացում եւ օգնել են, որպեսզի կայանա։ Հայրիկ Մուրադյանը միշտ ապրելու է եւ կարծում եմ, մենք էլ միշտ առիթներ ենք ունենալու անդրադառնալու, սիրով սպասելով ձեզ մեր տաղավարում։ Այս պահին հաճելի երաժշտությամբ շարունակենք մեր եթերը։